Պարոն Մամիջարյան, շատ կարճ հատուկ անդրադառնամ ձեր ասածներին։ Նախ ասում եք, դե ինչպես միշտ դուք միշտ գնում եք, չէ՞։ Բայց ոչինչ, ես կխոսեմ ձեր հոգու հետ կխոսեմ ես։ Ուրեմն նախ պարոն Մամիջարյանը ասում է, եթե դուք Լեռնային Ղարաբաղում նոր իշխանությանը, որը մի քանի օր էր իշխանությանը, մեղադրում եք Լեռնային Ղարաբաղի այդ վատ ճակատագրի մեջ, բա ինչի ձեզ չեք մեղադրում։ Ես ուրիշ հակառակ տրամաբանությամբ տամ, հարցը տամ։ Եթե ըստ ձեզ, դե Լեռնային Ղարաբաղի նոր իշխանությունները ինչ անեին, նոր էին իշխանության եղել, հետևաբար իրանք պատասխանատու չեն։ Բա ինչի եք մեզ մեղադրում, ձեր 30 տարի կառավարելուց հետո մենք 1.5 տարի ենք իշխանության։ Ինչի եք մեզ մեղադրում 44-օրյա պատերազմի հետ կապված որևէ բանի հետ։ Երկրորդը, եկեք կողմնորոշվենք, էլի, Ադրբեջանի արտգործնախարարների ասածները Հայաստանի ներքաղաքական դաշտում օգտագործելը նորմալ պրակտիկա է, թե չէ, որովհետև եթե պարզվի, որ նորմալ պրակտիկա է, հիմա ես էլ կարող եմ մեջբերել Ադրբեջանի նախկին արտգործնախարարի ասածը, որ ասաց, որ Ադրբեջանը հասկացավ, որ պետք է պատերազմ, որ այսինքն խաղաղ ճանապարհով խնդիրը չի լուծվի եւ պետք է խնդիրը պատերազմով լուծել Ռամբույեի հանդիպումից հետո 2004 թվական, եթե չեմ սխալվում։ Կամ ասեց, որ այդ ժամանակ Ռոբերտ Քոչարյանը Ալիևի հետ հանդիպման ընթացքում ասել է՝ կներեք, ես պիտի զուգարան գնամ, եւ փախել է։ Բայց ես հո աննորմալ չեմ դա բերեմ մեր ներքաղաքական դաշտում որպես փաստարկ օգտագործեմ, որտեղ ես չգիտեմ ինքը ճիշտ է ասում, թե սուտ է ասում, որտեղ այլ երկրի ներկայացուցիչ է, որը այսքան տարի թշնամության մեջ է մեր հետ եղել։ Ես ինչ բռնեմ իրանց ասածները, բերեմ ստեղ որպես փաստարկ ներկայացնեմ։ Եվ Բ, նույնիսկ եթե ճիշտ է, կապ չունի, ես ոնց կարող եմ ինչ Ադրբեջանի որևէ պաշտոնյայի ասած օգտագործեմ իմ համաքաղաքացու հետ, նույնիսկ եթե այդ համաքաղաքացին ոչ բառով Ռոբերտ Քոչարյանն է կամ Սերժ Սարգսյանն է։ Այ քեզ բան։ Հաջորդը բան, թոկերի եւ կարոտքի պավադոկների մասին։ Պարոն Մամիջարյանը, որը նոր դուրս եկավ դահլիճից, ենթադրաբար արդեն իր կաբինետ է հասնում, զուտ աշխարհագրորեն, որ ասես մտածում եմ, իր կաբինետ պետք է հասնելուց լինի, հուսով եմ արդեն ռադիոն կմիացնի եւ կլսի։ Ասում է, բա ոնց ենք ստեպ ստորագրել։ Իսկ ինչի՞ եք ստեպ ստորագրել։ Կարող է, որովհետեւ չկարողացաք ասոցիացման համաձայնագիր ստորագրեք Եվրամիության հետ, որովհետեւ Սերժ Սարգսյանին մի օր, ասենք 2013 թվի սեպտեմբերին, կանչեցին, ասին, չէ, դու դա չես ստորագրելու, ինքն էլ ասաց, լավ։ Թարգմանաբար եմ լավ ասում, էլի, այլ լեզվով ասեց։ Կարող է այդ է պատճառը։ Նենց որ ես խորհուրդ եմ տալիս ընդհանրապես ելույթ ունենալուց առաջ մի փոքր մտածել, շնորհակալություն։ Արթուր Խաչատրյան։